5 միլիոն եւ շահումաբեր կրակոցներ Թմդանոթից։ Միացեք նոր մրցաշարին։ Կրակեք, ուտակեք միավորներ, թռեք առաջատարների աղյուսակի թոփեր, շահեք փողեր։ Մրցաշարը կգործի հունիսի 29-ից մինչեւ հուլիսի 18-ը։ Կրակեք հաճույքի համար։ Վիվարո։ Բարև ձեզ, այսօր Մարդավարիքի խոսենք Վարուժան Ավետիսյանի հետ, որը որ բավական ձեզ բարդ պաշտոն ունի, մենց ոչ մի կերպ չեմ կարողանում արտահայտել ազգային բերը, ես վերցնեմ իմ ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամ։ Բերեն թե կարամ կրկնեմ, միանգամից ասեմ, թե երբ պարոն Ավետիսյանին այսպես կանչեցի, ասեցի ինչ կնախընտրես ուտել, որովհետև սովորաբար հավիտոշ եմ դնում և բանջարեղեն, ինքը ասաց ես քեբարցի տղա եմ, մարտունեցի, հա, մարտունեցի տղա եմ, իսկ կորտոլնա պետք, հա, ավելի նախ ընտրում է այսպես ասած կարտոֆիլը, այո, դե ինչ, ես էլ իմ հյուրերի ստրուկն եմ այսպես ասած, եւ միանգամից մի քիչ վառեցի արդեն, այո, քրակը շատ էր, արդեն արա մարտունեցու մոտ կորտոլը վառել, եթե գիտեք ինչ, հա, չէ, ես այ նախ թեմայի ալնելու այդ թեմայով Վարուժան ջան, այնտեղ էլի կա, ես էլի կգնեմ, եթե սավառած է, կարող եք էլի։ Ոչինչ, սկսենք գազարից։ Ահա, շնորհակալություն։ Ահա։ Աղնել ես կանեմ։ Ահա, ես փորձեմ նաև առանց աղի։ Ինչու՞, բանեք։ Չէ, ախ, քիչ եմ օգտագործում։ Քիչ եմ օգտագործում։ Ես էլ առանձնապես աղակեր չեմ ժողովուրդը։ Այստեղ դեր, հասա չիպսա դարել ռիֆ, այո, կարող եք դերս։ Շնորհակալ։ Իհարկե կանդրադառնանք այսօրվա, այսպես ասած, ամենակարևոր իրադարձություններին, սահմանում կրակում են, չասեմ ինչպես եք վերաբերվում դրան, պարզավոր ոնց եք վերաբերվում, բայց լավ, ինչից սկսեց, վերջապես շատերը մանավանդ ընդդիմադիր, այսպես ասած, բևեռից ասում են, որ ահան Նիկոլ Փաշինյանը տղեն եկավ տուն, կռիվը սկսեց, կարողա պատահի լիֆտում իրան կալի վետ պայմանավորվել, ասել է Հելդար ջան, քան երեխ հենց արայ եմ ագոր չուր, ասել է չսկսես, հենց երեխ հենց տուն սկսի, ասենք, էդ ինչ խոսակցություն են։ Իհարկե անհեթեթ խոսակցություններ են, մեր տարածաշրջանի ճարտարապետությունը, որ գծվել է 100 տարի առաջ Լենինաթաթուրք դաշինքով, հակամարտածին է։ Եվ քանի դեռ այդ ճարտարապետությունը պահպանվում է, այսինքն եթե ռուսները չուզեն, ոչ մի բան չի սկսվի, ռուս-թուրքական պայմանավորվածությունների արդյունք է այդ ճարտարապետությունը, իհարկե նաև ավելի մեծ ռուսաստան ժամանակին, ռուսաստան բրիտանական կայսրություն պայմանավորվածությունների համատեքստում եղավ, բայց գետնի վրա այնտեղի ունեցավ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև պայմանավորվածությունների հետևանքով, որոնք հաջորդեցին նրանց կողմից Հայաստանի Հանրապետությունը զավթելու, մասնատելու եւ բռնակցելու գործողություն։ Փաստացի Մոսկվայի կարսի պայմանագրերը արձանագրեցին այդ ագրեսիայի արդյունքները եւ այդ սահմանները, որ գծվեցին, իհարկե որպես շարունակություն նաև արևելյան, հուսիսարևելյան, արևելյան հատվածում Ստալինի ձեռքով մնացյալ մասը զիգզագաձև սահմաններով կտրտվեց եւ տրվեց Ադրբեջանին, ինչպես նաև Նախիջևանը, եւ բնականաբար այս վիճակը չի կարող չծանել հակամարտություն։ Սա ինքը հակամարտածին ճարտարապետություն է, քանի դեռ այն չի փոխվել, մենք լինելու ենք այսպիսի սողացող պատերազմի մեջ։ Միակ տարբերակը սրանից դուրս գալու այն է, որ մենք ընդունենք առաջին հանրապետության իրավահաջորդությունը եւ միջազգային իրավունքով ճանաչված Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնենք։ Լավ, դա հասկացա։ Ուրիշ լուծում չկա։ Ես լուծման մասին չէի հասնում։ Ես ուղղակի ուզեմ հասկանամ, այս մի միջադեպը կամ չգիտեմ փոքրիկ պատերազմը կամ դիվերսիան ինչու սկսվեց, ասենք նորմալ էր, մեկ էլ հոփ
Նորմալ չէր, նույնքերպ կարող ենք ասել, որ 16 թվականի նորմալ էր, դրանց առաջ նորմալ էր, դրանց տրին երբ էր, միշտ կարող են որոշակի լարումներ առաջանալ, այդ ասածս հակամարտածին ճարտարապետությունը ժամանակ առ ժամանակ ուժերի հարաբերակցության որոշակի փոփոխությունների դեպքում մեծ հավանականությամբ ծնում են բախումներ։ Լավ, հիմա կարծես թե մեր դիրքերը մի քիչ բարելավվել են, մի քիչ այսպես ոնց ավելի բարենպաստ այդ հատվածում մենք երեք արդյունք ունենք եւ ամենակարևոր ամենամեծ ձեռքբերում այս սևքար մեր սարի ազատագրումն է, որը ռազմավարական դիրք ունի ամբողջ դիմացի հատվածի մեկա։ Կապում եք դա այսօրվա իշխանության ավելի այսպես բարեխիչ վերաբերմունքի բանակին, որ ավելի պատրաստ են, ավելի զինված են, քան առաջ, եւ այլն, ասենք, որևէ այդպիսի այս վևերից եմ այդ խոսքը։ Որոշակի դրական, անշուշտ, որոշակի դրական տեղաշարժ կա, եւ դա իր ազդեցությունը ունի, կարևոր ազդեցությունը ունի, բայց այնու ժամանակ պետք է նկատի ունենք, որ միշտ էլ հայկական բանակը իր որակով բարձր է եղել ադրբեջանականից, իհարկե ամոթել կլներ, եթե գոնե ադրբեջանականից բարձր չլիներ, մենք պետք է նպատակ ունենանք աշխարհի լավագույն բանակների մակարդակին հասնելու եւ բնավ մեր մրցակիցն ու համեմատականը Ադրբեջանը պետք է չլինի հակառակ պարագայում։ Մենք ասենք Ադրբեջանից մի քիչ բարձր որակ կամ թեկուզ մեկ գլուխ բարձր որակ ունենալը մեր մեր երազանքը չէ, էլ համացանցում միշտ ֆլեշմոբեր եմ տեսնում հիմա թշնամուն, այսպես ասած, համեմատում են ոչխարների հետ, չգիտեմական ինչ-որ մուլտեր են նկարում այդ թեմայով, արդյոք դա մեզ պատիվ է բերում, որ մեր թշնամին ոչխար է, եւ իրականում իսկապես ոչխար է, դա ասենք, դա ինչ մոտեցում է ընդհանրապես։ Անշուշտ չափն անցնել չի կարելի, միշտ էլ հակամարտությունների ժամանակ, պատերազմների ժամանակ հակառակորդի նկատմամբ սատիրայի ժանրը կիրառվում է, կարծում եմ նորմալ է, բայց պետք է չլցնի մեր կյանքը եւ հակամարտության բովանդակությունը դրանով պետք չէ լցնել, թարապես չի կարելի որևէ հակառակորդի թերագնահատել։ Անշուշտ որ պետք է ավելի լուրջ պատերազմ, լուրջ բան է եւ պետք է լուրջ վերաբերվել, բայց նաեւ իր մեջ ունի ծիծաղի մասը, ինչպես որ կյանքի որևէ դրսևորում, ես որ դա էլ պետք է լինի, բայց այո, մենք չափնացնում ենք այդ առումով եւ ես ուղղակի ուզում եմ ստուգեի, չափնացնում եմ թե ոչ, որովհետեւ ուշքեմ դուք լուրջ է պետք վերաբերվել, դա նույնիսկ մտածնում է մեր զգոնությունը, անդրջացնում է մեզ ինչ որ չափով եւ վտանգ է ստեղծում ես համար, մենք կարող ենք թույլատրել մեր զգոնությունը եւ ստայդեմ արվածներ ստանալ։ Կան նաեւ այդպիսի մի բան, միտք կամ բան, որ եթե Ռուսաստանը չուզի, ոչ մի պատերազմ չի լինի, այսինքն ուրեմն կարելի է ստեղ ասել, որ մենք երկուս էլ մարիոնետներ ենք եւ սա Ռուսաստանն է անում։ Նախ Ռուսաստան չի կարող չուզել, բարբերաբար Ռուսաստանին կարի անհրաժեշտ է Ռուսաստանի համար պատերազմը արել, որովհետեւ տարածաշրջանը նկատմամբ իր ազդեցությունը պահելու նպատակով նա պետք է տարածաշրջանում առկա սուբյեկտներին անընդհատ միմյանց նկատմամբ հակամարտության մեջ պահի, որպեսզի կարողանա կառավարել, իր արբիտրի դեր ստանձնել։ Հակառակ պարագայում իր անհրաժեշտությունը չի լինելու։ Օրինակ մի հատ ինձ որպես քաղաքականության ավելի մոտ կանգնած մարդ կա՞ են բացատրեք, ինչու նա չի ուզում ունենալ ուժեղ Հայաստան եւ ուժեղ Դաշնակից։ Արդյոք մենք հենց որ ասենք մի քիչ ուժեղանանք, կասենք դե զորքը քաշի ռադերի ստեղից, ման տենց սկսենք ասենք։ Նախ Ռուսաստանը չի ընդունում Դաշնակից, ընդհանրապես միջազգային հարաբերություններում կան երեք տարբերակներ, թշնամի, գործընկեր Դաշնակից, բարեկամ, ինչպես կուզեք ասեք, եւ ենթակա, ստրուկ, սատելիտ եւ այլ։ Մենք ինչ ենք ստրուկ, սատելիտ։ Ռուսաստանը Դաշնակից բարեկամ չի հասկանում, դրա համար կան կամ թշնամիներ, կամ ստրուկներ,
Նա մենք ուրեմն այդ պետության ներքին բովանդակությունը եւ դրա ստայդեմ դրսեւորումը այդպեսին է։ Բացի դա, մեր ռազմավարական շահերը եւ Ռուսաստանի ռազմավարական շահերը իրար չեն համապատասխանում, իսկ շատ մասով հակասում են այդպես, որովհետեւ Ռուսաստանին բնավ ձեռնտու չէ, որ այստեղ լինի ինքնուրույն հայկական գործոն, իրապես ուժեղ հայկական պետություն, որովհետև աշխարհակաղակական առումով մենք տարբեր շահեր ունենք, մենք նրա համար կարող ենք իր տեսակետից եմ ասում, կարող ենք ռեսուրս լինել, կարող ենք օգտագործվող նյութ լինել, բայց բնավ ոչ գործընկեր, այստեղ գործընկեր պետք չէ իդեմս մեզ, որտեղ եթե մենք ուժեղանանք, մենք իր կարիք չենք ունենա եւ նա մեզ վրա ոտք դնել չի կարողանա։ Շատ հաճախ հնչեցրել եք նաեւ ապագաղութացման այդ թեզը, հա, որ պետք է ապագաղութացնել, եւ ո՞նց է կարծում երկիր, որը ամբողջ ռեսուրսը, ամբողջը առանց բացառության գործարաններից բռնած, վերջացրած էներգետիկ ամբողջ ռեսուրսներով եւ հանքերով Ռուսաստանին կամ քոնը չի, այդ ո՞նց է լինում այդ ապագան։ Շատ բարձ ազգային վերահսկողություն դրանց նկատմամբ հաստատել, վերահաստատելով ո՞նց կան թե կփակեն, ասենք չեն կարող, մենք 10 անգամ ավելի այնուամենայնիվ ավելի պետք ենք Ռուսաստանին, քան Ռուսաստանը մեզ, մենք տարբեր այլընտրանքներ ունենք, քարտեզին նայել եք, այո, հենց քարտեզին նայելով եմ ասում, ես զարմանում եմ իհարկե, որ մեր քաղաքական, ազգային քաղաքական փաստարկումային համատեքստի մեջ բացակայում է ամենակարևոր փաստարկումների փունջը, ասացիս հետ կապված, Ռուսաստանը որպես համակարգ ունի երկու առանցք, մեկը իր հիմնական առանցքն է արևմուտք արևելք, երկրորդը հյուսիս-հարավ առանցքն է, որի մի ծայրը Հայաստանի վրա է հենված, կապած է Հայաստանի մեխից, պայմանական ասած, Հայաստանից Ռուսաստանի, Հայաստանի նկատմամբ Ռուսաստանի ազդեցությունը չեզոքացվելու դեպքում Ռուսաստանը կզրկվի երկրորդ առանցքից, կունենա, կմնա ընդամենը մեկ իր հիմնական առանցքի հույսին, ինչի պատճառով կդադարի լինել որպես Եվրասիական մայրցամաքի վրա, նրա չորս կողմերի վրա գործող, ինքնուրույնաբար գործող մի համակարգ, կկորցնի դրա հնարավորությունը, ստիպված է լինելու համաձայնեցնել իր քայլերը սրանրա հետ, եւ ըստ այդմ իր նաեւ գլոբալ կարգավիճակը կկորցնի, այսինքն մենք այդպիսի կարևորություն ունենք ռուսական համակարգի, ռուսաստան համակարգի համար, եթե այդպիսի կարևորություն ունենք մենք, ավելի վտանգավոր չի ասենք այդ խաղը, որովհետև ասենք Սիրիայի նման երկիրը, որ 80 միլիոնանոց երկիր է, դարձավ ռագատկի քար, ասենք ինչ դժվար է ռուսներին ուղակի ստեղ մի հատ մեծ պատերազմ սարքել եւ ուղակի տանկեր, այդ դեպքում ո՞վ է այդ մեծ պատերազմի տակից այսօրվա Ռուսաստանը չի կարող դուրս գա, ինչու՞, չունի այդպիսի հնարավորություն, արդեն Ռուսաստանի կարողությունները էապես նվազել են եւ նվազում են, ընդհանրապես Ռուսաստան համակարգը բավական երկար ժամանակ կորցրել է իր առաքելությունը եւ ըստ այդմ կորցնում է նաեւ իր գործառույթները, քայքայվում է, շուտով կմտնի քաոսի փուլ եւ կդադարի որպես այդպիսին գոյություն ունենալուց, հետագայում կվերակերտվի մեկ ուրիշ ձևաչափով եւ ողնդակությամբ, թե ոչ, կարող են տարբեր տեսակետներ լինել, բայց այդ համակարգի առաքելությունը ավարտված է, գործառույթները ըստ այդմ եւս դրա հետևից, այնպես որ մենք մտնում ենք մի դարաշրջան, որտեղ արդեն գլոբալ դերակատար Ռուսաստան չի լինելու, ես չեմ ասում ընդհանրապես Ռուսաստան չի լինելու, բայց այդ կարգավիճակով Ռուսաստան չի լինելու, թույլ տվեք միանգամից հնչեցնել այն վախը, որը կա հասարակության մեջ, եթե այդ Ռուսաստանը չլինի, ապա ով է պահելու Թուրքիայի սահմանը, մեր Թուրքիան սակավաթիվ բանակ, Թուրքիան նմանատիպ ընթացքի մեջ է, որովհետև նախ պետք է հասկանանք, որ դրանք սիամական երկվորյակներ են համակարգային առումով, դա մեկը բյուզանդական ոգու Ռուսաստանը, մյուսը մարմնի Թուրքիան կրողներն են, եւ խիստ երբեմն դաժան մրցակցության մեջ լինելով, աճախի այդ պատերազմելով հանդերձ, նրանք հասկանում են, որ մեկ օրգանիզմ են,
աշխարհակաղակական։ Դե Ռուսաստանը քանդում է դա։ Այո, իրենք մեկը մյուսով են պայմանավորված եւ իրենց քայքայումը հիմա էլ տեսնում ենք, որ զուգահեռաբար է տեղի ունենում Թուրքիայի գերհզորության առասպելը իրականությունից շատ հեռու է։ Եթե այդ թվում ռազմական հզորության առումով, կոնկրետ այսօր Թուրքիան բացի իր արևելյան հատվածից, որտեղ քրդերի հետ, այսինքն ներքին պրոբլեմ ունի, մնացած հատվածներում տեսնում ենք, որ դիմակայության մեջ է, տարբեր ձևերով, լարումների, դիմակայությունների մեջ է, հատկապես հարավ-հարավարևմտյան ուղությունների վրա, եւ մեկը լինի, ինչպես ասում են, Թուրքիայի պրոբլեմները լուծի։ Վիվարո Էքսպրեսի համեցիր, մի դուժիր, մինչև 200% հետ քաշիր, մի քաշվիր, թե 1000 դրամ կամ ավելի 4 խաղի վրա դրեցիր, մեկի պատճառով վրիպեցիր, մինչև 100 000 դրամ ֆրիբետի տեսքով հետ քաշիր։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։ Ախր այդ պրոբլեմը Հայաստանի պրոբլեմը լուծելը Թուրքիայի համար դա առանձնապես մեծ չափազանցություն է, չափազանցություն է։ Թուրքիայի բանակ եւ ողնաշարը կազմող ցամաքային զորքերը ընդամենը 260,000 են։ Չէ, դա հասկանալի է, որ Թուրքիան իր բովանդակ զորությամբ չի կարող շարժվել Հայաստանի վրա, բացի դա բոլորս լավ շատ լավ հասկանում ենք, որ ՆԱՏՕ-ը, Ամերիկայի միացյալ նահանգներ կա, որոնք ուղղակի կապած պահում են Թուրքիային։ Չմոռանանք, որ 93 թվականին ԱՄՆ-ն է սանձել Թուրքիային, ոչ թե Ռուսաստանը, ինչպես ԿԳԲ-ական քարոզիչները աջուձախ այսքան տարիների ընթացքում տարածում են մեր ժողովրդի մեջ։ Անհետ բաներ շատ են խոսում, ես չեմ ասում, որ Թուրքիայից վտանգ չկա եւ Թուրքիան մեր բարեկամն է, ասում դրա մասին չի խոսքը, ճշմարի պետություն է եւ հասկանալի է, որ մենք դեռ բավականի ժամանակ մեծ վտանգ ենք ունենալու այնտեղից եւ այլն, բայց այդ ամենը չեզոքացվելու է նախ քաղաքականությամբ, առաջին հերթին անվտանգային քաղաքականությամբ, որի անկյունակարը պետք է կազմի առաջին հանրապետության իրավահաջորդության վրա հիմնված իրավաքաղական այցակարգի մշակումը եւ այդպիսի ռազմավարության ընդունումն ու իրականացումը, որովհետեւ եթե մենք օրինակ այդ ճանապարհով են գնում եւ մասնավորապես ասենք Վիլսոնի իրավարար վճռով ենք ներկայանում աշխարհին որպես օկուպացված պետություն, ներկայացնելով նաև Մոսկվա եւ Կարսի պայմանագրերը որպես Մոլոտով-Ռիբենտրոպի պակտի տիպի օկուպացիոն պայմանագրեր իրենց հետևանքներով, ապա բնականաբար մենք լրիվ ուրիշ միջազգային իրավական եւ քաղաքական ռեժիմի մեջ ենք մտնում, ու հասկանալի է, որ այդպիսի ռեժիմում գտնվող սուբյեկտի նկատմամբ ոտնձգությունը արդեն նշանակում է միջազգային կարգի դեմ ոտնձգություն, այնպես որ էլի ես չեմ ասում միայն սրան ապավինենք, բայց համալիր կերպով այդ ամենը նկատի ունենալով մենք համոզված ենք, որ Հայաստանի անվտանգությունը 100%-ով ապահովված է լինելու։ Իհարկե նաև մեր բանակի ընդհանրապես պաշտպանական համակարգի հզորությունները պետք է բազմապատկվեն, ինչի հնարավորությունը մենք ունենք, այսպիսի կիսագաղութային կապխելության վիճակում իհարկե թույլ չեն տալիս, որ մենք զորացնենք մեր պաշտպանական կարողությունները, բայց մենք իրապես, նաև որպես մասնագետ եմ ասում, կարճ ժամանակում դրանք բազմապատկելու հնարավորություն ունենք։ Ես մի բան ասեմ, էլի, ախր այդ պաշտպանական կարողությունները բազմապատկելու համար փող ապե։ Մենք այո, տնտեսությունն էլ կարող ենք շատ արագ զարգացնել, եթե այս կիսագաղութային կախելությունից դուրս գանք, ասացի արդեն, դուք էլ նշեցիք, որ այդ կիսագաղութային կախելությունից դուրս գալու համար ժամանակ է պետք։ Իսկ Հայաստանը ոչինչ չանցնելու համար ժամանակ պետք, այսինքն պետք է մի, ну, 3 օր կամ 4։ Այդպես չէ, այդպես չէ, այդպես չէ, մենք մտաղացու ոչխար չենք եւ ամեն ինչ այդպես հեշտ չէ։ Ու ընդհանրապես գրկում եմ, ես ասում եմ, ինչ որ մտահոգությունները, ես հասկանում եմ, որ մեր ժողովրդին 11-ն շարունակ ԿԳԲ-ական քարոզով մոլորեցրել են եւ մինչեւ հիմա շարունակում են մոլորեցրել, մոլորեցնել, օրինակ այսօր մեր արտաքին գործերի նախարարի Զորաբ Մնացականյանի հարցազրույցը Ալ-Ջազիրայից տրված, ուղղակի կարող էր հոգեկան պինդ հասարակշռված մարդ չլինելու դեպքում ցանկացած մեկի վրա, մեկի ներսում անկումային տրամադրություններ առաջացնել, այդպիսի ողորմելի պաշտոնյաների
կառավարմամբ Հայաստան չենք կարող ուղղակի մի կարևոր չէ, գիտեք, այսինքն ասելը շատ բան է ասել, բայց ամբողջական ուղերձը նրա աղերս էր, ողորմելիի, խեղճի խաղաղության, արդարացողի խաղաղության աղերս, ինչը ուղղակի վիրավորական է մեր ազգային առանձնապատվության համար, անկախ որևէ հանգամանքից, անգամ գերին իրեն այդպես չի պահի, որ մեր պաշտոնյաներն են պահում։ Այս ամենի հիմքը այսպես կոչված երրորդ հանրապետության իրավաքաղական հայեցակարգն է, այս 30 տարվա գաղափարական գերությունն է, որի մեջ պահում են մեր ժողովրդին իր հաջորդ ռեժիմները, ցավոք սրտի այս իշխանությունը նույնպես, որովհետև չի հեռանում դրանից, մինչև դրանից չհեռանաս, լավագույն գործիչն էլ վերածվելու է խամաճիկի, որովհետև եթե դու տրակտոր ես վարում, դու տրակտորիստ ես, սա օբյեկտիվ է։ Եթե այդպես է, լավ, հիմա արդյոք ամբողջ մեր քաղաքական դաշտում, ակտիվ քաղաքական դաշտում, որը որ պարլամենտում է, այս մտքերը ինչու ոչ մտքով ես չգիտեմ մտքով ասում եթե ոչ, բայց գրեթե չի դրսևորվում շատ պարզ պատճառով, նախ այդ իրավաքաղական այցակարգի գերիները չեն կարող մտքի խիզախություն և կամային դրսևորումներ չեն կարող ունենալ, դա բացառված է, արդեն պայմանավորում է, բացի դա մեր օկուպացված երկրում, կիսագաղութային թեկուս տարբերակով օկուպացված երկրում քաղաքական կուսակցություններ, քաղաքական ուժեր բարի իրական իմաստով չեն կարող ունենալ, Հայաստանում չկան կուսակցություններ, Հայաստանում կա կառավարող ուժի նոմենկլատուրային ցուցակ, կուսակցություն անվանմամբ, և կան մնացածը, որոնք երկու մասի են բաժանվում, որ չեն հաշտվում կիսագաղութային համակարգի և կախյալության հետ և լուսանցքում են մնում, նաև դուրս մղվելով մեդիադաշտից, լուսանցքայնացվելով, բլոկադայի ենթարկվելով, ինչպես օրինակ մեր նկատմամբ են վարվում, և մյուս ուժերը գրպանային կամ իշխանական ուժի խամաճիկային կարգավիճակ ունեցողները, որոնք ուղղակի քաղաքականություն կոչված ֆարսը, որտեղ գաղութը նաև քաղաքականություն չի կարող լինել, ընդամենը հաց վաստակելու երևույթի են վերածել, այնպես որ մենք նաև քաղաքական դասի ձևավորման խնդիր պետք է լուծենք, անշուշտ բացառությունները հարգելի են, ամենտեղ էլ կան նորմալ մարդիկ, բայց համակարգային առումով ցավոք սրտի վիճակը այդպիսին է։ Ես մի բան ասեմ, դուք բնականաբար ուզում եք մտնեք խորհրդարան, չէ՞, դուք եք ձեր ընկերներ։ Մենք բնականաբար ուզում ենք ունենալ առաջնորդին ազգային կառավարություն, ապա ստեղծել ազգային պետություն։ Այո, բայց խորհրդարան մտնելը ինքնանպատակ չէ, եթե այսպիսի վիճակ մնա, օրինակ, այսինքն մնա այս ընտրական համակարգը, մնա Մուկուչյանը որպես անձ, այլ որպես երևույթ, Մուկուչյանությունը մնա, և հանցավոր խմբավորումները կուսակցությունների անվան տակ շարունակեն գործել իրապես ազգային առողջ ուժերի փոխարեն եթերներ ու հարթակներ զբաղեցնել և հիմնական ընդդիմություն խաղալ, ապա ստիպված կլինենք արձանագրելու, որ երկիրը քողարկված ձևով օկուպացված է և ընտրություններին օկուպացիան հիմա էլ քողարկված ձևով է շարունակվում և ընտրություններին մասնակցելու իմաստ չկա։ Այդ դեպքում ո՞նց եք ստեղծել։ Այդ դեպքում արդեն ժողովուրդը պետք է, եթե ուզում է ապրել, արժանապատիվ պետություն ունենալ, արժանապատիվ կյանքով ապրել, պետք է փողոց դուրս գա և իր խոսքը ասի, մաքրելով երկիրը, ժողովուրդը չի հոգնում, ժողովուրդը, Մոսես Գորգիսյանը այդ օրինակը ուներ, ասում էր, արդյոք հոգնում է գետը, երբ անընդհատ հոսում է և մաքրվում, ոչ չի հոգնում, ժողովուրդը ընդհանրապես չի հոգնում, հոգնում է բնակչությունը, ժողովուրդը չի հոգնում, ոչ, ժողովուրդը այլ բովանդակություն և բայց բնակչությունն ակազմ, ընդրազանգված նա կազմ, այդ քաղաքական սուբյեկտը ժողովուրդն է, ավելին ազգն է քաղաքական սուբյեկտը, դրանք որակապես ուրիշ վիճակներ են և մենք առավելապես այդ որակը ունենք և այդ որակներն ենք զարգացնում։ Ես մի փոքր, ես չեմ կասկացում քո ասածի վրա, ուղղակի ես մի հարց ա հուզել։ Ռացիոնալ կներեք, ռացիոնալ վերլուծության տեսակետից մենք հիմա պետք է գոյություն չունենանք, հայ ազգը պետք է գոյություն չունենար, այն ամեն ինչի միջով մենք անցել ենք հազարամյակ,
մենք պետք է գոյություն չունենք, ինչպես որ մյուսները գոյություն չունեն, բայց մենք ոչ միայն գոյություն ունենք, այլև առնվազն մշակութային առումով ոտք ենք գցում աշխարհի հզորների հետ, և ունենք բավարար ներուժ աշխարհի պսակը կազմելու մեր ծանր լուման բերելու առումով։ Այնպես որ վերադառնանք ժողովրդին, մենք հենց այդ ժողովուրդն է դա անելու, վերադառնանք բնակչության, մեր ժողովուրդը կարող է դա անել, մեր ժողովրդին անընդհատ աշխատել են բնակչության վերածելու, ցավոք սրտի մասամբ մի հաճախ հաջողել են, բայց դա ժամանակավոր և դրվագային հաջողություններ են, այնուամենայնիվ մեր ժողովուրդը ընթացքում վերագտնում է իրեն։ Ինչ անում է սոր ազգային ժողովրդական բևեռը, բացի այն, որ ասենք ձևակերպում է, մտքեր է արտահայտում, ասենք ժողովներ է անում և այն և այն։ Մենք բոլոր ուղղություններով աշխատում ենք, և գաղափարական մշակումների, տեսական ծրագրային, և քարոշչական, և մասնակցում ենք հնարավորինս քաղաքական կյանքի, ինչքան մեր ռեսուրսները հնարավորություն են տալիս մեր նկատմամբ պետական բլոկադայի պայմաններում։ Այնուամենայնիվ երբեմն պետական բլոկադա, ասենք ով է գործող իշխանությունը, իհարկե առաջին հերթին, ասենք օրինակ հանրային հեռուստատեսությունը երբեք մեզ չի հրավիրում, մենք ընտրություններից հետո, որ պարտադիր իր չէին կարող ընտրությունների ժամանակ, դուք քաղաքական ուժ չեք, հանրային հեռուստատեսությունը շատերն են նայում, և ժողովուրդը դրանով է նաև կարծիք ձևավորում, մեդիայի ջախջախիչ մեծամասնությունը իհարկե նախկինների ձեռքում է, իսկ այն մասը, որ գործող իշխանության տիրույթում է, նույնպես նույն կերպ է վերաբերվում, որովհետև դրանք տարբեր բաղադրիչներ են կիսագաղութային համակարգի, ինչքան էլ փոփոխությունների լիցք կա և փոփոխությունների միտումով է գործող իշխանությունը, ես ասացի, որ համակարգային խնդիր է, ինչքան իրենք լավ մարդիկ լինեն, լավ ցանկություններ, բարի ցանկություններ ունենան, իրենք չեն կարող այս համակարգի մեջ իրենց այլ կերպ դրսևորել, իրենք պետք է նմանվեն այս համակարգին, շահինմորթում են կամ շահանեմորթում, և այլ տարբեր ասացվածներ կան այս երևույթի վերաբերյալ, և կամաց-կամաց նրանք փչանում են, դա այդպես է, նեխած միրքը մրքով լցված արկղի մեջ, եթե մի քանի առողջ միրք դնես, կարող ժամանակ հետո դրանք փչանան, օբյեկտիվ է, որևէ բան չէ, այսինքն անձերի խնդիր չէ, միգուցե ես էլ լինեի, այդպիսին դառնայի, եթե չես փոխում համակարգ, համակարգն է քեզ փոխում, բացի դա պետք է նկատի ունենանք, որ խորքային պետությունն է վերջին հաշվով թելերը քաշում, կառավարում այս բոլոր ոլորտները, որի միջուկը ԿԳԲ-ի ժառանգ և այսօրվա ռուսական հատուկ ծառայությունների ստորաբաժանում հայաստանյան ԱԱՑ-ն է, այնպես որ շատ բան պետք չէ ակնկալել, սպասել, կարկնում եմ, մեր ժողովրդը կամ կգնա, կգիտակցի, որ իրեն պետությունն է պետք և այս աղտո մաքրելով կստեղծի ազգային պետություն, կամ կհեռանա քաղաքական ասպարեզից, պատմության թատերաբեմից որպես քաղաքական ազգ, ուրիշ տարբերակ չկա, բայց ես համոզված եմ, որ առաջինն է լինելու։ Ժողովուրդը ոնց պիտի անի, եթե 700 տարի չի իմանա պետությունը ինչ բան է։ Պետք է իմանա, եթե ուզում է ապրել։ Եվ մեր առաքելությունն է մեր ուժերի գերագույն լարումով մեր ձեռքից եկածը անել, որպեսզի իմանա։ Այ հիմա, որ մենք խոսում ենք, բացատրում ենք, ներկայացնում ենք, ինչ որ չափով օգնում ենք այդ գործին։ Հիմա մի բան ասեմ։ Տեսեք, օրինակ Վրաստանը նույնպես ունի սփյուռք, հա, Ռուսաստանում, ու կարան բազմաթիվ անուններ իմա տամ, չգիտեմ, լեպսից բռնած, որը շոուբիզի ասենք կարկառուն դեպքերից է, դեր չտես ուղղակի վարողներով և այլ եւ այլ, երբևիցե տեսել եք որևէ վրացի, որ պախարակի իր պետությունը, իր նախագային, իր կամ վարչապետին, կամ երբեք չենք տեսել, ու կամ միգուցե ինձ հայտնի չի, ես էլ հիմա չեմ հիշում, հա, մեր գրեթե, ու չեմ ասի բոլոր, բայց մեծ մասը, ովքեր որ էլի Ռուսաստանում են ծնվել, մեծ ասել են, բոլորը ոնց որ ասենք ձեր-ձերի տված, ինձ զզվելի ձևակերպումներով ասես մեր հանդեպ տրամադրված չեն,
իշխանությանը մի խոսքով ինչ ասես չեն ասում, ժողովրդին ինչ ասես չեն ասում, եւ բայց բոլորը յան ազգանունն է ունեն։ Ոնց է դա ինչի՞ց։ Նախ նկատի ունենանք, որ հայերը դրանից է Վարուժան ջան, որ Վրաստանը, այնտեղ շատ են, մինչև 18-րդ դարը ունեցել է պետություն, եւ իր ազնվական դասը պահպանվել է ինչ-որ չափով, այո, դա կա, այսինքն ավելի որպես քաղաքական մարմին, քաղաքական կառույց ավելի կառուցվածքայնացված, համակարգայնացված է եղել, քան հայությունը, այո, դա կա, բացի դա խորքային բաներ կան, որոնց անդրադառնալը ուղղակի այս աննար կներ այս աղոթման։ Ես ունեմ տեսակետը, բայց ժամանակ խլի դա ներկայացնել, պարզապես ասեմ, որ նաև նկատի ունենանք, որ հայկական սփյուռքը Ռուսաստանում շատ ավելի մեծականակ է և ավելի է ներկայացված ինտելեկտուալ և այլ հանրույթներում, այնուամենայնիվ։ Դա այլ հարց է, բյուզանդական արքունիքի կեսն էլ հայերը այն ժամանակին, այդ մեծ առաքելություն կրողի, մեծ առաքելություն իրականացնելով ինքնաարտահայտվելու բնական լիցքը, երբ դրա ազգային հնարավորությունը չի լինում, մասամբ էպոսի կերպարներով արտահայտած Բաղդասարանում է եւ արտահայտվում է այլոց համակարգերում, որտեղ կա դրա հնարավորությունը, երբ մարդու անձը իր ազգայինից, ընդհանրականից զատվում է։ Սա բարդ եւ ցավալի մի երևույթ է, որի մենք այնքան խնդրեմ ունենք, որ դուք ասում եք, էսենց անենք, այնց անենք։ Ես երբ ասում եմ, մեր ժողովուրդը նկատի ունեմ այդ ժողովրդի ուղեծերից թռած Միրզայաններին եւ մյուսներին, ես նկատի ունեմ, դրանք կարեւոր չեն մեզ համար, ես նկատի ունեմ իրենց ինքնությունը, հինիշանությունը կարեւոր չի, ինքնությունը, իրենց ինքնությունը գիտակցող հայերի մասին է խոսքը, որ իրենց ինքնությունը բավարար է պետություն կառուցելու համար, եւ սփյուռքում, այս նույն ռուսական սփյուռքում շատ ու շատ արժանավոր հայեր կան, որոնց կայսրությունը անշուշտ չի բերում առաջին պլան եւ չի ցույց չի տալիս, բայց նրանք լրիվ ուրիշ են։ Սա ուրիշ խնդիր է եւ նաեւ մեկ ուրիշ հանգամանք կա, որ կայսրությունը այլ դիրքորոշում ունի, օրինակ Վրաստանի նկատմամբ, Վրաստանի հետ այլ ձևաչափով է վարվում, մեզ հետ այլ։ Սա այլ հանգամանք է, որ մենք պետք է նկատի ունենանք, այսինքն երկու կողմից էլ խնդիրը ահագնացվում է։ Լավ, մինչև հաղորդումը կրել էր անում, կարտոշկա դիր, կարտոշկա բան, մի բան չկերավ, հա խոսեց, ու ոչ։ Չթողեցիք որ։ Չթողեցիք էլի, ես եմ մեղավորի, հա իհարկե։ Ահա։ Հիշում եք, չէ՞, մեկը կար, չեմ հիշում ով էր, բայց կար այդպիսի մեկը, ասում էր, դուք այս պահին լրագրող չեք իհարկե, բայց ասում էր, լրագրողներն են մեղավոր։ Հա։ Գիտեք, եթե կա որևէ քաղաքական ուժ, որը որ չունի ռեսուրս, չունի ազգային ժողովում չի, չունի լծակներ, նա բացի ինչ որ գաղափարներ մշակելուց, բացի քարոշությունից, որ անշուշտ պետք է քաղաքական, ասենք, բանի, կարող է ինչ որ մի այլ հանրօգուտ գործ անել։ Ես օրինակ մտածում եմ, մեր բոլոր արտաքաղաքական ուժերը իհարկե հետարքիր մտքեր են գեներացնում, որը շատ կարևոր է ժողովրդի համար, ընդ որում եւ դուք, հա, բայց ինձ հետարքիր է, իսկ այն ինչ է կամ, ասենք, մտածել եք երբևիցե, չգիտեմ, ասենք բանակում ինչ որ մի հետարքիր ռեֆորմ, ասենք, ներմուծել եւ մենք ռեֆորմ ներմուծենք, առաջարկել կամ, չգիտեմ, ինչ որ մի բան անել, բաց մասնավորապես պաշտպանական համակարգի վերաբերյալ մեր առաջարկությունները ասպարեզի վրա են, ազգբանակ կոնցեպտը մենք ենք մշակել, ոչ թե Սերգեյ Սարգսյանն ու Վիգեն Սարգսյանը, նրանք բացեցին, աղավաղեցին եւ մասնատեցին, դա այո, եւ նաեւ ծմրանը, անձամբ ես երկու իրար հաջորդող դասախոսություն եմ, դասախոսությամբ եմ հանդես եկել, YouTube-ում կա ազգբանակ կոնսեպտի վերաբերյալ եւ գրավոր տեքստեր կան, այնպես որ կա այդ ամենը, ուղղակի որևէ մեկին դա չի հետաքրքրում, որովհետեւ մեր բոլոր ծրագրերը նախատեսված են ազգային պետության, այլ ոչ թե կիսագաղութի պայմաններում յոլա գնալու համար։ Յոլա գնալու համար։ Իսկ այս մարդիկ յոլա գնալու մարդիկ են, սրանք յոլա գնացողներ են եւ բնականաբար յոլա գնացողներին համակարգային փոփոխությունների առաջարկությունները չեն հետաքրքրում, ընդհակառակը
դա նրանց նյարդայնացնում է, այո, դիսկոմֆորտ է առաջացնում իրենց համար։ Հագիստ ապրում ենք, այո, իհարկե, թողեք հագիստ ապրում ենք։ Լավ, ես էլ էսպիսի Մարդավարի այսպես զրույց Վարուժան Ավետիսյանի հետ, շատ շնորհակալություն, առանձնապես հաճիկ էր, եւ ասեմ, իմ ամենա, այսպես ասած, էկոնոմ հյուրերից էր, որը ոչ միս էր, ոչ եք փորձեն կադրից դուրս բացել ասես։ Կադրից զախ եղտել։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Իսկ եթե ցանկանում եմ բարձր տրամադրություն եւ առողջություն Աստված տեսեք։ Divaro Poker. Այն, ինչ իսկապես ձգում է, հիմա և միշտ։